Իջևանի համայնքապետարան ամփոփել է 2023 թվականի ընթացքում կատարած աշխատանքները։ Փետրվարի 29-ին տեղի ունեցած Իջևան համայնքի ավագան ու արտահերտ նիստի ընթացքում ներկայացվել է համայնքի 2023 թվականի բյուջեի կատարման հաշվետվությունը։ Ավագանին հաստատել է նաև համայնքի 2024 թվականի տարեկան աշխատանքային պլանը։ Համայնքի անգամյա զարգացման ծրագրի արդյունավետությունը բարձրացնելու նպատակով մշակվել է 2023 թվականի համար Իջևան համայնքի տարեկան աշխատանքային պլան, որի միջոցով ստակեցվում է ընդհանուր զարգացման ծրագրում նախատեսված տարեկան կտրվածքով անելիքները, ծրագրերը և միջոցառումները. 2023 թվականի տարեկան աշխատանքային պլանով նախատեսվել են մի շարք իրականացնել մի շարք ծրագրեր պետական աջակցության սուբվենցիոն ծրագրերով, միջազգային կազմակերպությունների հետ համատեղ և դոնորների հետ համատեղ։ 2023 թվականին Իջևան խոշորացած համայնքում կատարվել են մեծ ածավալ աշխատանքներ։ Կառուցվել են նոր ճանապարհներ ու պուրակներ, մանկապարտեզներ, ընդլայնվել է լուսավորության ցանցը, կազմակերպվել են մշակութային, երիտասարդական ու մարզական միջոցառումներ։ 2023 թվականին համայնքի բյուջեն փաստացի կազմել է 2,807,693,000 դրամ։ Տարվա ընթացքում սոցիալական աջակցություն է տրամադրվել 462 բնակչի 9,366,000 դրամի չափով։ 183 զինծառայող ստացել է 5,490,000 դրամի ֆինանսական աջակցություն։ Սպորտի ու մշակույթի բնագավառում բարձր արդյունքներ ցուցաբերած մարզիկները, մարզիչները, սաներն ու ուսուցիչները պարգևատրվել են ընդհանուր 3,790,000 դրամի չափով։ Ֆինանսական աջակցությունների ու դրամական պարգևների ընդհանուր բյուջեն կազմել է 18,646,000 դրամ։ Ընդհանուր առմամբ 2023 թվականին համայնքում իրականացվել է 744,000,000 դրամի սուբվենցիա, որից համայնքի ներդրումը կազմել է 335,000,000 դրամ։ Սրանք կատարված աշխատանքների մի մասն են կազմում, իսկ ամբողջական հաշվետվությունը ներկայացվեց ավագանու անդամներին։ Նիստի ավարտին ավագանու անդամները իրենց առաջարկությունները ներկայացրին համայնքի ղեկավարին, օրակարգումներ արված այլ հարցերի վերաբերյալ։